Ընդամենը օրեր առաջ հայտնել էինք, որ դերասանուհի Ագնեսը Շահնազարյանը Ամերիկայի Միացյալ Նահանգներում կորցրել է իր անձնագիրը և հայրենիք վերադարձի հետ կապված որոշակի խնդիրներ է առաջացել։ Դերասանուհու այս հայտարարությունը բավականին լայն արձագանք էր ստացել հանրության շրջանում, ու մեկնաբանությունները հիմնականում երկու խմբի էին բաժանվում, ոմանք անհանգստացած էին և տարբեր խորհուրդներ էին տալիս դերասանուհուն, իսկ մյուսները պարզապես նշում էին, որ լավ է եղել ու ավելի լավ կլինի, որ դերասանուհին ընդհանրապես հայրենիք չվերադառնա։ Ու ահա Ագնեսան որոշել է այս բոլոր մեկնաբանություններին անդրադառնալ մեկ տեսանյութի միջոցով, որն էլ ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Բարի լույս, սիրելի հայրենագիտներ, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել այդ մեծ արձագանքի համար, անձնագրիս հետ կապված, կորստի հետ կապված շատ լուրջ արձագանքներ, կային արձագանքները խիստ տարբեր էին, կային և հրաշալի նամակներ, հրաշալի արձագանքներ և կային վատ արձագանքներ, մուտացիայի արդյունքում առաջացած տարբեր ինչ-որ անհասկանալի երևույթներ, օրինակ գրում էին նման բաներ, զորորինակ, թող չվերադառնա առողջություն, ամուջ է, թող չվերադառնա ում ա պետք և այլն թող մնա այդտեղ, թող չգա։ Շտապեմ ձեզ հիասթափեցնել, եթե անգամ անձնագիրս չգտնվի, իսկ ես գիտեմ, որ անձնագիրս գտնվելու է, եթե անգամ չգտնվի, հյուպատոսրանց վերցնելու եմ ետդարձի թուղթ և ուզեք, չուզեք վերադառնալու եմ, այնպես որ հենց այսօրվանից սկսեք պայթել ներսից, հիմա հաջորդ ինֆորմացիա։ Իսկ հիմա շատ կարևորագույն ինֆորմացիա, Ջոնսի վիդեոների զննության արդյունքում պարզադարձել, թե ովքեր են վերցրել իմ դրամապանակը։ Հենդիքափում պարկինգ ա եղել Honda Magnish-ի սպիտակ, Honda Accord Magnish-ի սպիտակ ավտոմեքենան, ծեր ամուսիններ են, որոնք վերցրել են այն սայլակը, որի մեջ գտնվում էր իմ անձնագիրը դրամապանակիս հետ միասին։ Ես հասկանում եմ, որ թերևս տարիքով մեծ ամուսիններ են և չեն հասկանում, ինչ պետք է անեն, ինչ ուղղությամբ, կարող են ուղակի վերադարձնել Ջոնս, թողել են տեղ, ես ինքս կմոտենամ, կվերցնեմ, խնդրում եմ բոլորին, աչալուրջ եղեք, ով կա ձեր շրջապատում, որ վարում ա Honda Accord, ձեր ամուսիններ, խնդրում նրանց ասեք, որ այդ պատմությունը վերադարձնեն Ջոնս, ես կգնամ այնտեղ։ Ունենք մեկ օր ժամանակ, ես արդեն կդիմեմ ոստիկանություն, որպեսզի արդեն օրենքի կարգով ոստիկանները գնան նրանց տուն։ Հիմա կմտածեք, թե ինչու, եթե այս ինֆորմացիային չէի տիրապետում, ինչու վաղուց չեմ դիմել ոստիկանություն, ասեմ հետևյալը, դիմել եմ ոստիկանություն, ուղակի գործին ընթացք դեռ չեմ տվել, քանի որ հասկանում եմ, որ տարիքով մեծ են, սոցհարթակների չեն օգտվում, գուցե խառնվել են իրար և չգիտեն ինչպես վերադարձնեն այդ դրամապանակն ու անձնագիրը։ Ասեմ ավելին, եթե դրամապանակի գումարը արդեն օգտագործել եք և դրամապանակն էլ կարող եք չվերադարձնել, ինձ համար այդ դրամապանակից կարևոր էր միմիայն անձնագիրս։ Կխնդրեմ ձեր շրջապատում, եթե կան ձեր ամուսիններ, ովքեր վարում են սպիտակ Honda Accord Magnish-ի մեքենա, հարցրեք նրանց, որպեսզի չդիմեմ ոստիկանություն, որովհետև հասկանում եմ, որ իսկապես հնարավոր է, որ թյուրիմացություն է։ Ձեզ լավ օր։ Նշեցնենք, որ իր վերջին հարցազրույցներից մեկում Ագնեսա Շահնազարյանը մի շարք բացահայտումներ էր արել, կապված թե անձնական, թե գործնական կյանքի որոշման հրամասների հետ։ Անդրադառնալով հարցին, թե ինչու են իրեն միշտ սիրավեպեր վերագրում խաղընկերների հետ, դերասանուհին նշել էր. «Գուցե դա խաղից է գալիս, երբ տարիներ առաջ Ռիչարդ Մադլենյանի հետ խաղում էինք մի ֆիլմում, որտեղ ես հղի պետք է խաղայի, դա մի կատաստրոֆա էր, որովհետև ես այդ փորը տանը պետք է հագնեի դուրս գայի, ինքը կորսետի նման էր. Այնպես է լինում, որ մամաս մի անգամ գնում է պոլիկլինիկա, հերթ է լինում, նստած սերիալն է գնում մեր, ու կանանցից մեկն ասում է. «Գիտես, չէ, Ագնեսան էլ Ռիչարդի հետ է»» ու հղի։ Մամաս ասում է, չկա նման բան, այդ կինն էլ ասում է, դա 100%-անոց ինֆորմացիա է, պարզվում է, ինձ ստուգող բժիշկն իրենց բարեկամն է, մեր ազգը սիրում է այդպես անուններ կապել, երեխայիս հայրիկին չգիտեին ով է, ես չեմ սիրում դրա մասին խոսել,
Դա խիստ անձնական է եւ որևէ մեկի քննարկելու թեման չէ։ Ես իմ կյանքը միշտ այլ կերպ եմ պատկերացրել, բայց ցավոք հայտնվեցի ուրիշ իրականության մեջ։ Որդու մասին խոսելիս էլ Ագնեսան ասել էր. Ես նոր եմ սկսել Դանիելին ճանաչել, որովհետև Դանիելի խնամքով զբաղվում է մայրս, մորաքրոջս հետ միասին, աշխատանքի բերումով դրսում եմ լինում շատ։ Ես նրա հետ շփվում եմ հասուն մարդու, բայց նրա կարծիքը հաշվի եմ առնում։ Այդ պակասը մենք չունենք, ինքը շատ է շփվում իր հայրիկի հետ։ Նշենք, որ իր վերջին հարցազրույցներից մեկի ժամանակ էլ Ագնեսան խոսելով մայրության, ամուսնալուծության և երեխայի հոր հետ հարաբերությունների մասին ասել էր. Բոլորն են ասում, որ երեխա ունենալուց հետո կյանքը փոխվում է, բայց մեծ տարիքում մայրանալը այլ է։ Շատ թեթև հղիություն եմ ունեցել, ասում էին, որ պետք է հանգիստ նստեմ տեղս, ակտիվ չլինեմ, բայց ես շարունակում էի իմ ակտիվ առօրյան, գնում էի Վանաձոր ժողովների և այլն։ 38 տարեկանում հղի էի, բայց ինձ զգում էի ինչպես 16 տարեկան աղջնակ։ Երբ նոր էր ծնվել, մտքումս ասացի, «Էս ինչի է, այսքան գեշ»։ Անցավ 1-2-3 վայրկյան, նայեցի ու հասկացա, որ ինքն աշխարհի ամենագեղեցիկն է, իր նմանը չկա, իր նմանը չի կրկնվում։ Այդ պահին գիտակցությունս կորցրի, ներարկեցին ինձ բժիշկներն ու երբ կարգավորվեց վիճակս, հասկացա, որ մի հրաշք տղա եմ ունեցել։ Ես և Դանիելի հայրը 16 տարեկան երեխաների նման սիրահարված էինք, սիրեցինք իրար և շնորհակալություն նրան, որ այսպիսի հրաշք բալիկ պարգևեց ինձ։ Այնպես չի, որ նպատակ էր դրվել բալիկ ունենալու, ինքնանպատակ չէր, իսկական սեր էր, որի արդյունքում եղավ։ Դանիելը չէինք մտածում, ստացվեց այնպես, որ եղավ, և շատ լավ եղավ։ Որդիս շատ է ուզում քույր կամ եղբայր ունենալ, ասում է, բա ինձ երբ կբերես քույր, եղբայր։ Ես նրան ասում եմ, որ այդպես չի լինում, կամ իր հայրը պիտի այլ կնոջ հետ ամուսնանա, կամ ես այլ տղամարդու, ու այդպես հերթականությամբ։ Ես շատ եմ ուզում, որ Դանիելի հայրը ընտանիք ունենա, երեխաներ, և Դանիելը շփվի իր քույր եղբայրների հետ։ Ես էլ դեմ չեմ, եթե հարմար թեկնածու լինի, թեպետ ես շատ ինքնուրույն եմ, սովորել եմ այդ ինքնուրույնությանը։ Հանգիստ բաժանում չէր, եթե տեսնեիք ինչ հոգեվիճակների մեջ հայտնվեցի մեր բաժանման ժամանակ, ուղղակի բարերով նկարագրելու չէ, մենք վերջնական հարաբերությունները խզեցինք, երբ Դանիելն արդեն կար։ Հիմա հեշտ եմ խոսում այդ մասին, բայց երևի մեկ էլ Աստծուն է հայտնի, ինչերի միջով անցա, նշել էր Ագնեսան։ Ողջույն իմ շատ սիրելի հայրենակիցներ, խոսքս ուղղում եմ մասնավորապես Գլենդելում բնակվող հայությանը։ Մի խնդրանքով եմ դիմում, ուրեմն այսօր առավոտյան Գլենոքս և Վեստերն խաչմերուկի վրա գտնվող Ջոնսում մոռացել եմ դրամապանակս, դրամապանակը հեջ, մեջ առանձնապես գումարել չկար, ուղղակի դրամապանակի մեջ գտնվում էր իմ անձնագիրը, որով ես պետք է վերադառնամ տուն, օգոստոսի 28-ին իմ յետդարձի տոմսն է։ Մի խոսքով հասկանալի է, որ առանց անձնագրի այդ ամեն ինչը իրականացնել հնարավոր չի լինի։ Խնդրում եմ շատ, գուցե մեկը գտելա, չգիտի ինչպես, գրեք, խնդրում եմ ինձ կամ Facebook-յան էջին, կամ գրեք Instagram-յան էջին, իսկ ով էլ տեսնում է, խնդրում եմ մաքսիմալ տարածեք, օգնեք գտնենք անձնագիրս, որպեսզի ես վերադառնամ տուն։ Բարի երեկո, շատ դաժան երեկո ու գիշերը ինձ համար, գիշերը սպասվում, որովհետև անկեղծ ասած շատ կարևոր է անձնագիր գտնելը այս պարագայում ինձ համար, այդ հարցը դեռ ակտուալ է, անընդհատ զանգեր են գալիս ինձ, իհարկե սխալ զանգեր են, ասում են, որ գտնվել է, դա գալիս է նրանից, որ իհարկե ես շատ շնորհակալ եմ Լուսինեից և Էլիզայից, ովքեր USA Moms գրուպում տեղադրել են այդ հայտարարությունը, որ կորցրել եմ անձնագիրս և դրամապանակս, մարդիկ դա այլ կերպ են ընկալում, մտածում են, որ նրանք գտել են, չէ, իմ դրամապանակը դեռ կորած է, անձնագիրս նույնպես, ու շատ կարևոր է, որ գտնեմ այն, գիտեմ, որ կան տարբեր միջոցներ, ու շատ նամակներ եմ ստանում, որ գրում են, հետ գնացեք Ջոնս, դիմեք իրենց, բան, գիտեմ, այդ ամեն ինչը արել եմ, հենց տեսա, որ դրամապանակս չկա, անմիջապես քշել եմ Ջոնս, անմիջապես հարցրել եմ, որևէ բան չկար, մի խոսքով ամեն ինչ արել եմ, գիտեմ, որ հետդարձի թուղթ կա, բայց այդ հետդարձի
թղթով երբ որ վերադառնամ Հայաստան, նորից ընկնելու եմ քաշքշուկի մեջ, այն է, գնալ անձնագրային բաժանմունք, հետո գնալ դեսպանատուն ու նորից ստանալ վիզա, իսկ ին վիզայի ժամկետին դեռ մի քանի տարի կար։ Ուզում եմ դիմել այն մարդուն, ով գտելա դրամապանակը, եթե չի կարողանում որևէ կերպ կապվել, ես ձեզ վստահեցնում եմ, այդ դրամապանակի պարունակությունը ինձ ընդհանրապես պետք չի, անձնագիրը խնդրում եմ, կարող եք տանել Ջոնսում թողնել, ես վաղը կմոտենամ, կվերցնեմ, հուսամ